Ռուսական բանակը խոշոր զորավարժություններ է սկսել հարավային ռազմական օկրուգում եւ Բելարուսում։ Պատրաստվում է նաեւ վարժանքներ իրականացնել միջերկրական եւ Սև ծովերում։ Տասնյակ հազարավոր զինվորականների ծանր, այդ թվում ծովային եւ ցամաքային զինտեխնիկայի ներգրավմամբ վարժանքները տեղի են ունենում հարևան Ուկրաինայի եւ արևմտյան երկրների հետ հարաբերություններում ստեղծված ճգնաժամի ֆոնին։ Ռուսաստանի հարավում զորավարժություններ են անցկացվում 8 շրջանների, ինչպես նաեւ չճանաչված Աբխազիայի եւ Հարավային Օսիայի 15 զորավարժարաններում, Վոլգոգրադի մարզում, Ստավրոպոլի երկրամասում, Ղրիմում եւ այլն։ Զուգահեռ Ուկրաինայի մյուս հարևան Բելարուսում էլ շարունակվում են միութենական վճռականություն կարգախոսի ներքո ռուս-բելարուսական վարժանքները։ Բացի այդ, հունվարից Ռուսաստանի ռազմածովային եւ Կասպյան նավատորմերում անցկացվում են մի շարք խոշոր զորավարժություններ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ դրանց մասնակցում է 140 ռազմանավ, ավելի քան 10,000 զինվորական։ Մոսկվան ու Մինսկը պնդում են, որ լայնածավալ այս վարժանքները կրում են բացառապես պաշտպանական բնույթ։ Ուկրաինայում այս հավաստիացումները համոզիչ չեն համարում, նախաձեռնելով սեփական վարժանքներ Բելարուսի եւ Ռուսաստանի սահմաններին։ Ուկրաինան վարժանքները նախաձեռնում նաեւ բայրակթարների կիրառմամբ։ Այս ռազմական լարվածության ֆոնին արևմուտքը դիվանագիտական լուծումներ է փնտրում։ Խուլի եւ համրի զրույց, այսպես է Ռուսաստանի արտգործնախարարը բնութագրել իր բանակցությունները բրիտանացի գործընկերոջ հետ։ Ռուս-բրիտանական բանակցությունների գլխավոր թեման Ռուսաստան արևմուտք լարվածություններու հնարավոր հարձակումը Ուկրաինայի դեմ։ Դրմփակ հանդիպումից հետո Ռուսաստանի եւ Մեծ Բրիտանիայի արտգործնախարարները կրկնել են նախկինում ներկայացրած դիրքորոշումները, կարծես ընդգծելով, որ դրանցում որևէ բան չի փոխվել։ Ռուսաստանը պետք է ետ քաշի զորքերը, զգուշացրել է Բրիտանիայի արտգործնախարարը։ Ռուսաստանի արտգործնախարարն իր հերթին կրկին ժխտել է, թե սահմանին կուտակած զորքերով եւ Բելարուսի տարածքում սկսված զորավարժություններով Մոսկվան հարձակման է պատրաստվում Ուկրաինայի դեմ։ Ավելին, Լավրովն ասել է, թե արդեն կասկածներ ունի, որ հենց անգլոսաքսերն են ուզում ինչ-որ բան անել Ուկրաինայում։ Պատասխանելով բրիտանացի լրագրողի հարցին, թե ինչ տպավորություն ունի բանակցություններից եւ արդյոք Մոսկվան պատրաստվում է հարձակման, Բրիտանիայի արտգործնախարարն հայտարարել է, թե առաջվա պես տեսնում է զորքերի եւ ռազմական տեխնիկայի ավելացող կուտակումներ, կիբեր հարձակումներ Ուկրաինայի դեմ։ Հատկանշական է, որ Լիզ Թրասը Մոսկվա է այցելել քննարկելու Ուկրաինայի շուրջ լարվածությունն ու ճգնաժամից դիվանագիտական ճանապարհով դուրս գալու հնարավորությունները։ Լավրովի հետ բանակցություններին հետևած համատեղ ասուլիսին Թրասը բազմիցս ընդգծել է, որ եվրոպական երկրներն ունեն միասնական դիրքորոշում ուկրաինական ճգնաժամի եւ ռուսական սպառնալիքի հարցում, ընդգծելով Հյուսիսատլանտյան դաշինքը, քանի հնարավոր է, Ուկրաինային օգնելու համար։